Ինձ են շատ արած։ Պահանջում եմ, որ միջնորդությունը հարգվի եւ կանչեն բոլորին էլ այստեղ։ Առաջի անգամ ուրեմն պետք է միանամ դատախազների հարգարժան եւ միջնորդում եմ, որ մերժեք մասնավորապես Նիկոլ Փաշինյանի այստեղ գալը, հիմա ասեմ ինչի համար, այդ վախկոտը այստեղ գա, մեզ տեսնի կատված է ստանալու, մահանա, հիմա էլ դրա համար մեզ, ասենք 20-25 տարի ավելացնեք, դրա համար ես միանում եմ դատախազներին եւ ասում եմ մերժեք, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի այստեղ գալը եւ օգտվելով առիթից մի բան էլ ասեմ, պատվարժան դատարան, մի քանի օր առաջ պատերազմով էր վախեցնում հայ ժողովրդին երկրի վարչապետը, ասում էր, եթե ես չվերընտրվեմ, սեպտեմբերին պատերազմ է լինելու, ես ուղղակի այլ կերպ չեմ կարող ասեմ, արձագանքեմ, ես այսպես ասեմ, հայ ժողովրդի պայմանավորված խաղաղություն, եթե Ադրբեջանը խաղաղություն է կնքելու Նիկոլ Փաշինյանի հետ, Էս էլ մեր Արցախի Խնդրում եմ, որ դատավորին, քանի որ ես սովետի մարդ եմ, ընկեր եմ, ընկերով դիմում եմ, բոլորին ազատեք, ելեք Պատվարժան դատարան, ես այս փուլում երկու անուն եմ տվել, քանի որ այս անունները ակնհայտ է, որ ամբողջական սպառիչ ցանկը չի, բայց ցանկը լրացնում եմ դատավարության համապատասխան։ Բայց պնդում եմ, որ Գառնիկ Սամերյանը որպես որ պլանավորման գործողությունների, քաղաքական ակցիաների պլանավորման մասնակից այդ ինֆորմացիան տալու համար ներկայացնի։ Ուրեմն Նիկոլը թուրք է, Այս փուլում ավելացնում, որովհետև ակնհայտ է։ Հովհաննես Ավետիսյանը, ով որ մասնակից է գլխավոր դատախազը, քննչական կոմիտեի նախագահը։ Կոնկրետ նաև մատնանշեմ, թե վերջի երկուսին ինչ հարցերի շուրջ են բանալու, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ այսպես վերացական հարցեր են։ Նրանք հայտարարություններ են կատարել, որ որոնք չեն համապատասխանում գործի նյութերին, բայց ներկայացրել են հանրությանը փաստական տվյալներ։ Հիմա այդ փաստական տվյալների վերաբերյալ մենք ունենք հարցեր, որտեղից իրենց այդ փաստական տվյալները, արդյոք Ինչքան պիտի գնա։ 8 ամիս է դատում են։ 8 ամիս է, ինձ չբռնեք։ Ինձ չբռնեք։ Ես խուժված եմ, ես ուզում եմ, իմ որդու սպանողը Ի մասնավորի հետևյալ հարցադրումների պատասխանները ստանալու անհրաժեշտություն կա։ Որտեղից այդ տեղեկությունը, որ իրենք հրապարակել են, արդյոք նման տեղեկություն օրինակ եղել է վարույթում և հետագայում թաքցվել է, կամ նման տեղեկատվություն ձեռքաբերել ապօրինի կարգով, դրա համար վարույթի նյութերում առկա չէ, կամ դրա վերաբերյալ զեկույցներ են ներկայացրել ենթակաները և այդ անձինք ընդհանրապես մեղավորություն չունեն այդ հայտարարությունները կատարելու համար, կամ եթե ոչ մեկ այդ տվյալը իրենց չի հայտնել, հակառակ իմաստով հարցադրումներ կան, արդյոք իրենց նախաձեռնությամբ են կեղծ տեղեկատվություն հրամցրել հանրությանը, թե արդյոք հանձնարարություն ունեցել կեղծ տեղեկություններ հայտնել։ Սա հիմնական հարցադրումներն են և սրանց շուրջ տարբեր մանր հարցեր կան, որոնք, քանի որ իրենք են նախաձեռնել այս վարույթի միջամտություն, արտաքին միջամտություն։ Դուք մի փոքր ուրեմն դահլիճից դուրս հրավիրեք քաղաքացուն, արագ կարգադրիչները։ Եկեք, խնդրում եմ։ Տիկին Լիդա ջան, խաղաղ մնացեք, էլի, Դահլիճից դուրս խնդրում եք եմ։ հրավիրում քաղաքացուն։ Լինելու է, լինելու է, խնդրում եմ, հանգիստ եղեք։ Շատ եմ խնդրում ձեզ։ Կարգադրիչները ապահով եք կազմում։ Տիկին Լիդա։ Ոչ է սուտ ասան, իրանց նման։ 8 ամիս է տան բերում, տան 10 րոպե դատական նիստը ընդմիջում է, դահլիճից դուրս կհրավիրեք, թույլ չի տաք դահլիճ մտնի, որից հետո 10 րոպեից հետո կշարունակի դատական նիստը։ Միայն Նիկոլին, միայն թուրք ունեն, միայն մարդաստան թուրքը, իբրև չի թե դատարանը խախտում, չեն խախտում, լավ եմ անում, 5000 գործ վրեժն եմ անել, լավ եմ անում, թուրք, Լավ, Ձեզ ունեմ սենա, տեսակցության։ Հարցրեցիք, ասեցիք, հարցրեցիք։